Բարի օր թանկագին քույր եղբայրներ, այնպիսի ժամանակներ ենք ապրում, որ Պետրոսի նման, թեև գիտենք, որ Հիսուսը մեր հետ է, երբ որ նավակի մեջ էր ու տեսավ Հիսուսին ծովի վրա քայլելուց, հավատաց, որ կարող է քայլել, դուրս եկավ նավակից, բայց նաև իրական էին ալիքները, փոթորիկը եւ ճանապարհին երկմտեց եւ սուզվում էր, բայց Հիսուսը բռնեց նրա ձեռքից եւ վեր հանեց։ Շատ նման է, կարծում եմ, շատերիս վիճակին, թեև գիտենք Հիսուսի իրական լինելը, թեև ուզում ենք նրա հետ քայլել, թեև ուզում ենք հավատքով զորացած լինել, բայց հանկարծ հայտնվում ենք վիճակներում, որ սկսում ենք ընկղմվել, սկսում ենք սուզվել, որովհետև փոթորիկը, քամին, ձգողականության ուժը իրական բաներ են, որ պատահում են մեզ, բայց այդ պատմությունը եւս մեկ անգամ քաջալերում է մեզ, որ Հիսուսը ավելի ուժեղ է, քան ձգողականության ուժը, Հիսուսը ավելի զորեղ է, քան փոթորիկն ու քամին, Հիսուսն ավելի զորեղ է, քան բարձրացած ալիքները, եւ նա մեզ հետ է ու ամեն վարքյան թեկուս վախենալու այդ խորտակվելու զգացման մեջ նա իր ձեռքը կտա, վեր կհանի, կբարձրացնի մեզնից յուրաքանչյուրին, դրա համար իրեն միշտ ամեն բանի մեջ, ամեն ժամանակ պիտի փառք եւ գոհություն բարձրացնենք։ Այսօր որոշել եմ խմբակի մեջ անել, որովհետեւ բացի падգամը, որ կտամ մի քանի կազմակերպչական խնդիրներ կա, որոնց մասին ուզում եմ խոսեմ եւ կարիք չկար, որ հարյուրավոր մարդիկ, որ մեզ նայում են, ոչ մեր եկեղեցու անդամները մասնակիցը լինեն դրան։ Մինչև որ կգնանք կազմակերպչական բաժնին, ուզում եմ, որ Աստծո խոսքից կարդամ մի հատված, որի մասին կխորհենք եւ հիմնական падգամը կլինի այդ մեկ համարի շուրջ, որը գրված է Առաջ Պետրոս առաջի գլուխ 6-7 համարների մեջ։ Որովհետեւ ուրախանում ենք, թեև հիմա ինչպես հարկը պահանջում է մի քիչ ժամանակ տրտմած ենք զանազան փորձություններով, որպեսզի ձեր հավատքի փորձառությունը, որ կորստական ոսկուց ավելի կարևոր է, թեև ոսկին կրակով է փորձում, գտնվի գովությունով ու պատվով ու փառքով Հիսուս Քրիստոսի հայտնվելու ժամանակ։ Ուրեմն առաքյալն ասում է, որ ուրախանում ենք անկախ այն բանից, որ ինչպես հարկն է պահանջում, մի քիչ տրտմած ենք տարբեր տեսակ փորձություններով։ Հետաքրքիր է, որ ասում է ինչպես հարկը պահանջում է։ Երբ որ ասում է հարկը պահանջում է, այսինքն այդպես պետք է որ լինի։ Նշանակում է Պետրոս առաքյալը եկեղեցուն խրախուսում է, որ թեև տարբեր փորձություններից մի քիչ ջարդված եք, տարբեր փորձությունների պատճառով մի քիչ շփոթված ու վախեցած եք ու տրտմած եք, բայց հարկը այդպես է։ Այդպես պիտի լինի քրիստոնյայի կյանքի մեջ եւ հետո նաեւ Հակոբոսից գիտենք, մենք անցել ենք այդ համարը, որ Հակոբոսը առաջի գլխի մեջ ասում է, երբ որ տեսակ զանազան փորձանքների մեջ հայտնվեք, չտրտմեք, որովհետեւ դրա մեջ Աստված գործելու է որակներ, որ այլ կերպ չի լինի։ Եվ Պետրոսը կարծես դրա մեկ այլ միտքն է զարգացնում եւ ասում է, որովհետև զանազան փորձություններով տրտմած եք, որ ձեր հավատքի փորձությունը, որը կորստական ոսկուց պատվական է, թեև ոսկին էլ կրակով է փորձում, գտնվի գովությունով, պատվով, փառքով Հիսուս Քրիստոսի հայտնվելու ժամանակ։ Հետաքրքիր է, որ Պետրոս առաքյալը մեր քրիստոնյաներիս կյանքը համեմատում է ոսկու հետ եւ ասում է, թեև ոսկին ինքը կարևոր, արժեքավոր մետաղ է եւ շատ կարևոր բան է, եւ ինքը ոսկին կրակով է փորձվում, մենք էլ, մեր հավատքն էլ պետք է կրակով փորձվի։ Եվ այս օրերին, այն ինչով մենք անցել ենք որպես ազգ, որպես եկեղեցի, որպես անհատներ, ինձ թվում է, որ նման է այդ կրակով անցնելու process-ին։ Եվ շատ ժամանակ, երբ որ մենք անցնում ենք կրակի այդ հալոցքով, մեզ համար հեշտ չի, ցանկալի չի։ Ցավով եւ սրտի մեծ կծկիծով տեսել ենք այն մարդկանց, ովքեր ստիպված լքում էին իրենց տները Արցախի տարածքներից, որ հանձնվում է Ադրբեջանի, եւ մարդիկ այրում էին իրենց տները, եւ այդ տեսարանը, որ կրակը կուլ էր տալիս ամեն ինչ, շատ ցավալի էր։ Բայց հետաքրքիր է, որ կրակը սկսում է ուտել շատ բաներ, բայց ամեն ինչ չէ, որ կրակը կարողանում է ուտել, ու Պետրոս առաքյալն ասում է, կրակը, որ բորբոքվում է, կրակը, որ
կա ոսկու զտման մաքրման process-ում ցավոտ բան է, բայց այն նաև ունի իր օգտակար կողմերը։ Վախենալու է, ծանր է եւ կրակի միջով անցնելը հեշտ process չի, բայց արդյունքը վերջնական մեզ որպես քրիստոնյաների դարձնում է ավելի ուժեղ եւ հետաքրքիր համեմատում է բերում, որ ոսկին պիտի անցնի կրակով։ Այս համարի մեջ երկու բանի վրա ուզում եմ ուշադրություն դարձնել եւ կարծում եմ, որ առաքյալ այդ երկու բաների մասին է այստեղ խոսում։ Ոսկին այն արժեքավոր մետաղն է, որի համար մարդկության երևի պատմության ամենասկզբից կռիվներ են գնացել։ Մարդիկ երկրից երկիր են գնացել, մարդիկ դավաճանել են իրենց ընտանիքը կամ կռվել են ուրիշ բարեկամների հետ, մարդիկ նվաճել են ու գրավել են, անցել են մեծ դժվար ճանապարհներ, հաղթահարել են սահմաններ պետական, որպեսզի տիրանան ոսկուն, որովհետև ի վերջո ոսկի ունեցողը թելադրող է, ոսկի ունեցողը հաղթող է, ոսկի ունեցողը կարողանում է բարձր դիրքում կանգնել եւ թելադրել նրանց, ովքեր չունեն այդքան ոսկի։ Դրա համար այս ոսկու պայքարը դարերով հայտնի է մարդկությանը, մարդիկ հաղթահարել են ամեն տեսակ դժվարություններ տիրանալու ոսկին։ Եվ այդ գանձը, ոսկին, այդ թանկարժեքը, որ մարդուն դարձնում է ավելի ուժեղ, գտնվում է սովորաբար ընդերքում, գտնվում է ժայռերի մեջ, գտնվում է գետի մեջ եւ այն դժվար է հաղթել, հասնել, հանել եւ հանելուց հետո էլ ունենալ հումքը, որը պոտենցիալ ոսկի է, դեռևս չի նշանակում, որ ունես այդ ոսկին։ Այսինքն մարդիկ սկզբում գտնում են հումքը քարի տեսքով, ժայռաբեկորի տեսքով, ավազի տեսքով եւ կա երկար process, որից անցնելուց հետո է միայն այդ մաքուր ոսկին ավելի թանկարժեք դառնում եւ վստահություն ներշնչում, որ սա իրական է, որովհետեւ կեղծիքն էլ շատ է։ Գիտեք, որ թե այսօրվա շուկայում եւ բոլոր ժամանակներում եղել է ոսկու կեղծը, որը ունի նույն գույնը, ունի նույն տեսքը եւ մարդիկ հեշտությամբ խաբվել են, բայց այդ արժեքը չունի, որովհետեւ թրծման իսկական այդ process-ով եթե անցնի չի դիմանալու, այսինքն եթե կրակով անցնի, պիտի հալվի ինչպես մնացած մետաղները կամ այն աղտը կամ այն ավազը կամ ցեխը, որ սկզբնական տեսքում այդ ոսկու հումքը ունենում է։ Եվ առաքյալն ասում է անգամ կորստական ոսկին, եւ հետաքրքիր է այդ բառը, որ օգտագործում է կորստական ոսկին, այսինքն ինչքան էլ ոսկին արժեքավոր է եւ այսօր եւ բոլոր ժամանակներում մարդիկ վազել են ոսկու ետևից, ասում է, որ այն ժամանակավոր է, այն կորստական է եւ անգամ եթե այն կորստական է, մարդիկ այսքան նշանակություն են տվել, որքան առավել չկորսվող բաների համար արժեք պիտի տան։ Այս համարի մեջ նա ուզում է հուշել եւ ասել, որ մենք մարդիկս քրիստոնյաներս ոչ թե պիտի գնանք այն բաների ետևից, որոնք ստեղծված են եւ ժամանակավոր են, այլ ավելին պիտի գնանք նրա ետևից, ով ստեղծողն է ամեն բանի, նաեւ ոսկու։ Եվ հետո Պետրոս առաքյալը մեր հավատքը համեմատում է ոսկու հետ։ Եվ ասում է այդպես էլ մեր հավատքը պիտի անցնի կրակով, այնպես էլ մեր հավատքը անցնում է կյանքի կրակներով, որպեսզի պատվական գտնվի մեր Տիրոջ հայտնվելու ժամանակ։ Եթե մարդիկ այսօր այդքան արժեք եւ գնահատական ջանք, ուշադրություն, ժամանակ, process-ներ տան, ինչքան տալիս են ոսկուն, ընդհանրապես մարդիկ, հավատացեք, մեր աշխարհը, երկիրը, որում ապրում ենք, մենք շատ ավելի լավը կլիներ, քան որ մարդիկ աչքները կուրացած գնում են միայն կորստական ոսկու ետևից, որը թեև ժամանակավոր արժեք է, թեև ժամանակավոր դիրք, իշխանություն, հեղինակություն է տալիս մարդուն, բայց կորստական է, այն մեկ օր պիտի կորչի եւ Երանի մենք կարողանանք այդքան հետեւել հոգեվոր արժեքներին։ Սուրբ Գիրքը խոսում է եւ ասում է մարդ չի կարող երկու տիրոջ ծառայել, մամոնային, որը դրամն է, դրամապաշտությունը, ոսկու ետևից գնալը եւ աստվածպաշտությունը, Աստծո ետևից գնալը, ասում է չես կարող երկու տիրոջ ծառայել։ Շատ ժամանակ, երբ որ մենք գնում ենք Աստծո ետևից, հիմարություն է թվում աշխարհի սկզբունքներով, աշխարհի մարդկանց առաջ, որովհետեւ մարդիկ չեն հասկանում, որ անգամ այդ ոսկին, որ արժեքավոր է, կորստական է։ Եվ Պետրոսն այստեղ ասում է այնպես ինչպես ոսկուն են գնահատում, գիտենալով, որ թրծված, մաքրված ոսկին իրենից արժեք ունի, այդպես մեր հավատքը պիտի լինի։
Եվ մենք պիտի գնանք մաքուր հավատքի հետևից եւ թույլ տանք, որ Աստված մեր հավատքը թրծի, որովհետեւ ի վերջո օգուտը դրա շատ ավելի մեծ է, քան կորստական ոսկի, որովհետեւ այո, ոսկի ունեցողը թելադրող մարդ է, ոսկի ունեցողը բարձրում է կանգնում, ոսկի ունեցողը գրավող է, նվաճող է, թելադրող է, հաղթող է, եւ մենք որպես Քրիստոսի աշակերտներ մեզ պատվիրված է, որ մենք հավատքի հետևից Այսօր սիրելիներ, երբ որ անցնում ենք այսքան շատ դժվարություններով, թե ազգովի, թե անհատներ, մեր հավատքը փորձվում է։ Եվ ինչու՞մ է փորձվում, գիտեք, աղոթում ես, պատասխան չկա, սպասում ես, հուսախաբ ես լինում։ Հույս ունես, որ այսպես կլինի եւ բացարձակ մեկ այլ բան է սպասվում եւ թվում է ամեն կողմից նեղված ես եւ սկզբի մեջ հենց դա էր ասում Պետրոս Առաքյալը, ասում է դուք տեսակ փորձանքների մեջ եք, ինչպես որ պետք է որ լինի։ Եվ հետո ասում է, որ այո, այդ կրակը գալիս է, որպեսզի փորձի մեր հավատքը։ Եվ իրականության մեջ այդ չփորձված ոսկին, հումքը, եթե տեսել եք շատ ժամանակ սովորական աչքը չի կարող նշանակել։ Հումքի մեջ, ժայռի այդ կտորի մեջ կամ ավազի մեջ ոսկին կա, բայց այն դեռևս չի երևում։ Շատ ժամանակ մեր մեջ կա հավատքը, մեր մեջ կա Քրիստոսի ներկայությունը եւ Տերը հենց ինքը մեր մեջ է, բայց չի դրսևորվում, քանի դեռ մենք չենք անցնում կրակով, որովհետեւ կրակը իրականում սկսում է լափել այն, ինչ որ ժամանակավոր է, այն, ինչ որ արժեքավոր չէ։ Եվ այսօրվա մեր անցած ճանապարհի մեջ գուցե մեր զգացմունքներն են այրվել։ Զգացմունքայինորեն գուցե մենք այրվել ենք։ Շատ բաներ կորցրել ենք, բայց կրակը շատ բաներ տանում է, միակը որ մնում է այդ իսկական ոսկին է եւ Պետրոս Առաքյալն ասում է հավատքը ձեր մեջ թող լինի այդ մաքուր ոսկու նման։ Եվ ուզում եմ հիշեցնեմ Սուրբ գրքից մի պատմություն, թե ինչպես կրակը օգտակար մի բան բացահայտեց, որ մինչև կրակի հայտնվելը դա չկար։ Կարծում եմ բոլորս գիտենք Սեդրակ Միսակ Աբեդնագովի պատմություն, այն 3 հրեա երիտասարդները, որոնք որոշել էին անկախ իրավիճակից, անկախ այն փաստից, թե Աստված ինչ չափի օգնություն ցույց կտա, որովհետև նրանք կանգնած էին սպառման եզրին, նրանք կանգնած էին լուրջ վտանգի առաջ, եւ նրանց ասում էին, նայեք, եթե դուք չուրանաք այդ Աստծուն, մենք ձեզ կրակի մեջ ենք նետելու։ Նրանց պատասխանը սա էր, որ մեր Աստված միշտ հավատարիմ է եղել։ Մենք գիտենք, ոչ թե որ տեսնում ենք, զգում ենք, այլ մենք գիտենք եւ անգամ եթե նա մեզ կրակից չփրկի, գիտենք, որ նա հավատարիմ է։ Նախանձելի հավատք է եւ ես ուզում եմ այդպիսի հավատք, որ անգամ եթե շատ բաներ մեր կյանքում այնպես չլինի, ինչպես մենք ծրագրել ենք, մենք գիտենք, որ նա բարի է, մենք գիտենք, որ նա արդար է, մենք գիտենք, որ նրա ճշմարտությունը միշտ հավիտենական է եւ նրա արդարությունը, արդարադատությունը միշտ ճիշտ է, նրա դատաստանները միշտ արդար են։ Եվ այս 3 երիտասարդներին ասեցին, ուրեմն եթե դուք չեք հրաժարվում, ձեզ նետելու ենք 7 անգամ ուժեղացված կրակի մեջ։ Եվ հետաքրքիր է, որ այս 3 երիտասարդներին նետեցին կրակի մեջ, գրված է նրանք, ովքեր նետեցին կրակի հարվածից իրենք մահացան։ Այս 3 երիտասարդները կրակի մեջ քայլում էին մինչև այն ժամանակ, երբ հանկարծ կրակի մեջ նետող թագավորը նայեց եւ ասեց. «Միթե մենք 3 մարդ չենք նետե կրակի մեջ, ահա ես տեսնում եմ 4-ին, որը Աստծո որդու պատկերն ունի»։ Սիրելիներ, հաճախ կրակի մեջ է, որ 4-ը, որ Հիսուս Քրիստոսն է, սկսում է երևալ։ Կրակով անցնելու մեջ է, որ մեր կյանքի մեջ արտահայտվում է Քրիստոսի ներկայությունը եւ փայլը։ Եվ երբ որ անցնում ենք կրակի միջով, ինչպես Պետրոս Առաքյալն ասում է, դուք որ հիմա անցնում եք կրակներով, հիշեք, որ անգամ կորստական ոսկին արժեքավոր է դառնում, զտվում է, մաքրվում է, երբ որ անցնում է կրակով։ Եվ երբ որ 3 երիտասարդները անցնում էին կրակով, այդ կրակը հետաքրքիր բաներ բացահայտեց շրջապատի մարդկանց համար։ Երբ որ նրանք անցան կրակով, երբ որ մենք ենք անցնում կրակով, մենք ավելի ենք մաքրվում եւ Աստծո համար ավելի պատրաստ ենք դառնում, Աստծո համար դառնում ենք նրա բարի նպատակների համար ավելի պատրաստ։ Մաքուր ոսկին, որը կրակով է անցնում, նրա արժեքը, նրանով անելու, նրանով առնելու, նրանով ազդեցություն ունենալու պոտենցիալը ավելի է մեծանում։
Եվ մենք էլ որպես քրիստոնյաներ, երբ որ անցնում ենք կրակով, մեր հավատքը զտվում է։ Կրակը մեզ վնաս չի տալիս իրականում։ Մենք կարող է զգանք, որ մեր կյանքի մեջ այս բանը քանդվեց, մյուս բանը վերջացավ, ընկնենք փանիկի մեջ, ընկնենք շփոթության մեջ, վախենանք, բայց իրականում կրակը ոչ թե մեզ վնաս է տալիս, կրակը բացահայտում է այն, ինչ կա։ Շատ ժամանակ շինարարության մեջ կա, չէ, այսպիսի մի գործիք, երբ որ concrete սիմենտ ենք պատրաստում ամուր հիմք գցելու համար, ցեխը արվում է մեծ տարայի մեջ եւ մի գործիք կա, որ մտցնում են մեջ եւ սկսում է vibrate անել, շարժելը եւ հանկարծ մեծ այդ տարան կարող է լի լինել ցեխով, երբ որ սկսում է այդ դռիկը միանալ, այսքան ցեխը հանկարծ դառնում է այսքան, բայց իրականության մեջ այն, որ երևում էր այսքան չէր, ուղղակի խտացված չէր։ Շատ ժամանակ մենք մեր աչքին հոգևոր գիգանտներ ենք։ Մենք մտածում ենք, որ մենք ուժեղ աղոթքի կյանք ունենք, Աստծո խոսքը գիտենք, Աստծո հետ մտերմություն ունենք, երբ որ գալիս է կրակի ժամանակ, երբ որ գալիս է փորձության ժամանակը, այն բացահայտում է մեր իրական չափը։ Եվ ավելի լավ է մենք հասկանանք, որ մենք սխալ ենք կարծում մեր մասին, քան այսքան կարծենք եւ հետո փորձությանը չդիմյանանք։ Դրա համար Աստված թույլ է տալիս մենք տարբեր տեսակ կրակներով անցնենք, որպեսզի Աստծո բարի նպատակների համար պատրաստ լինենք, որպեսզի մեր ներուժը, մեր մաքրությունը ավելի ազդեցիկ դառնա եւ իրականում ինչպես այդ 3 երիտասարդների կյանքում հայտնվեց 4-րդը, հայտնվեց կրակի մեջ, փորձության մեջ է, որ Քրիստոսը մեր մեջ երևում է։ Փորձությանը ճիշտ դիմակայելու մեջ է, որ մեր կյանքի մեջ մարդիկ նայում են եւ ասում են մենք տեսնում ենք Աստծո ձեռքը սրանց վրա, մենք տեսնում ենք Աստծո ներկայությունը եւ դրա համար ասում եմ ամեն կողմից նեղված եք, բայց տրտմած չեք։ Սիրելիներ, մենք այսօր հուսահատ հայության մեջ իրավունք չունենք նույն հուսահատությամբ ապրելու։ Մենք այո շատ հարցերով նեղված ենք, պարտված ենք, ջախջախված ենք, հիասթափված ենք, բայց այն հույսը, որ մենք Քրիստոսի մեջ ունենք, պիտի վառ լինի։ Պիտի կարողանանք Տիրոջմով գտնել մեզ, մեր հաղորդակցությունը Աստծո հետ վեր կենանք, կանգնենք ուժեղ եւ կարողանանք ուրիշներին առաջնորդել եւ հիշենք, որ այո, ուզում եմ նորից կարդամ այդ համարը, որ սկզբից կարդացի Առաջի Պետրոսի մեջ գրված, Առաջի Պետրոս Առաջի գլուխ 6-րդ եւ 7-րդ համարները ասում է ուրախանում ենք, թեև հիմա ինչպես հարկը պահանջում է, ինչպես որ պիտի լինի, մի քիչ տրտմած ենք զանազան փորձություններից, որպեսի մեր հավատքի փորձառությունը, որ կրակի, որ կորստական ոսկին էլ կրակով է մաքրվում, գտնվի գովությունով ու պատվով ու փառքով Տիրոջ գալստի ժամանակ։ Այո, գուցե մենք զգում ենք, որ այրվում ենք տարբեր կողմերից, այդ բոցը նեղացնում է մեզ, բայց հիշենք, որ այն մեզնից հեռացնելու է այն, ինչ որ արժեքավոր չէ, ինչ որ ժամանակավոր է, ինչ որ կորստական է, եւ մենք ավելի մաքուր, ավելի Տիրոջը արտացոլող, ավելի ամուր հավատք ենք ունենալու, Տիրոջը պիտանի գործեր գործելու եւ նաեւ մեր շրջապատի մեջ Քրիստոսի սերը ցույց տալու։ Այնպես որ եւ նորից Հակոբոսից հիշենք, ասում է մեկ տրտմի, երբ որ կերպ, տեսակ բաներ պատահում են ձեզ։ Եկեք թափ տանք հուսահատությունը։ Եկեք հեռացնենք մեզանից հուսահատությունը, Տիրոջմով զորանանք, վեր կենանք եւ կարողանանք արժեքավոր բաների վրա մտածել եւ մեր ժամանակը տալ, որովհետեւ սրանք ժամանակներ են, որոնց մեջ մեր շրջապատի հազարավոր մարդիկ հավատացեք ունեն եւ ունենալու են մեր կարիքը, որովհետեւ նրանք շփոթված պիտի գան դեպի մեզ։ Եվ Սուրբ Գիրքն ասում է, որ վերջի օրերին Տիրոջ սարը բոլոր սարերից բարձր պիտի լինի եւ հեթանոսները հեղեղի պես պիտի դիմեն ու ասեն եկեք գնանք Եհովայի մոտ, եկեք գնանք Տիրոջ մոտ, որովհետեւ ճշմարտությունը այնտեղ է։ Այնպես եկեք ապրենք։ Տա մեզ Տերը ողորմություն, շնորհ, կարողություն, որ այնպես մեր կյանքը ապրենք, որ անգամ այս կրակների մեջ մարդիկ նայեն մեզ, տեսնեն չորրորդին, տեսնեն Քրիստոսին, Աստծո որդուն եւ ուզենան մեզ հետ կապի մեջ լինեն, ուզենան հարցնեն, ուզենան մոտիկ գալ, որովհետև այո կրակի մեջ թեև վախեր կան, կրակի մեջ թեև մահվան վտանգներ կան, բայց կրակի մեջ քայլում է Աստծո որդին, հեռացնելով մեր կյանքից այն ամենը, ինչ որ ժամանակավոր է, ինչ որ արժեք չունի, ինչը չի կարող մեզ վերջնական օգուտ տալ։ Եկեք աղոթենք, սիրելիներ, խնդրենք, որ
այն կրակը, որով անցնում ենք ազգովի, այն կրակը, որով թեև դու ես անցնում, լինի առողջական, լինի ֆինանսական, լինի ինչ որ տեսակ մի բան, որ թվում է, որ վառում է քեզ, ցավացնում է քեզ։ Եթե մեր սիրտը ուղիղ պահենք, եթե մեր աչքերը, մեր միտքը, մեր սիրտը շարունակենք Տիրոջ վրա պահել, այդ կրակը կանցնի եւ մենք կնայենք ու կտեսնենք, որ այն միայն տարել է մեր կյանքից, այն ինչը որ պիտանի չէր, որտեղ Աստված սիրում է մեզ եւ նա թույլ չի տալու, որ որևէ չարիք պատահի մեզ։ Կարող ենք հավատալ այս ամենը եւ այս հավատքով գալ Տիրոջ առաջ եւ գոհանալ, որովհետեւ գրված է ամեն իրավիճակի մեջ գոհացեք Տիրոջից։ Եվ ուզում եմ սիրելիներ, հազարավոր հարցերի մեջ գուցե շփոթված, ինչուների մեջ շփոթված, մարդկանց հայացքների ներքո, որ նայում են մեզ պատասխան ուզելու, մենք կարողանանք ասել, ես շատ պատասխան չունեմ, բայց գիտեմ, Հիսուսը իր ձեռքը պիտի երկարի եւ նա թույլ չի տա, որ մենք ընկղմվենք, նա թույլ չի տա, որ մենք մոխրանանք, այլ կրակի մեջ մեզ ավելի մաքուր կանի, կրակի մեջ մեզ ավելի արդյունավետ կանի, կրակի մեջ մեզ ավելի իր փառքն ու սերը արտացոլող կանի։ Կանք Տիրոջ առջև միասին, խնդրենք Տիրոջից ուժ, ողորմություն յուրաքանչյուրիս համար, որպես անհատ, որպես եկեղեցի եւ նաեւ մեր ազգի համար։ Գոհություն ու շնորհակալություն ենք բարձրացնում քեզ երկնային Հայր։ Շնորհակալ ենք, որ յուրաքանչյուր իրավիճակի մեջ, երբ որ մենք չենք հասկանում ավել բան, բայց ցավ ունենք շատ, տուր մեզ հավատք այսօր հավատալու, որ այս օրինակը պատահական չէ, որ դու ասում ես ինչպես կորստական ոսկին անցնում է կրակով ու դառնում ավելի լավ, այնպես ձեր հավատքը Տիրոջ գալուն պիտի պատրաստի ձեզ, օգնի, որ հիշենք, որ սա սովորական ու նորմալ քրիստոնեական ընթացք է, որ դու թույլ ես տալիս տեսակ փորձանքներ, կրակներ մեր կյանքի մեջ, որոնք զտելու են, մաքրելու են մեզ, Հայր։ Եվ աղոթում եմ, որ այս օրերին ոչ թե մեր հավատքը ջարդվի, այլ անգամ երբ որ մենք հասկանանք, որ մենք հիմք չունենք ու հավատք չունենք ու մենք ջախջախված ենք, դրա մեջ անգամ չկոտրվենք, այլ վեր կենանք եւ եթե մի փոքր հավատք ենք տեսնում, ասենք Տեր, մեծացրու իմ հավատքը։ Եվ ես շնորհակալ եմ, որ անգամ ամենափոքր հավատքը դու խոստացել ես, որ մանանեխի չափ լինի, պիտի մեծանա եւ մեծ ծառ դառնա։ Աղոթում եմ այն քույրերիս, եղբայրներիս համար, ովքեր այսօր մտածում են, որ իրանց հավատքը շատ քիչ է, որ իրանք այլևս չեն կարողանում քեզ հավատալ։ Աղոթում եմ, որ դու բերես այս վստահությունը, որ անգամ այդ փոքր հավատքը հաճելի է Աստծուն, որովհետև առանց հավատքի մենք չենք կարող քեզ հաճելի լինել։ Տուր մեզ այդ անկեղծությունը, Տեր, որ անգամ եթե մենք մտածում էինք, որ հոգևոր գիգանտ ենք, բայց այսօր հասկանում ենք, որ մի փոքրիկ փոշեհատիկ ենք։ Հիշենք, որ այդ փոքրիկ մանանեխի հատը մեկ օր խոստացել ես, որ պիտի մեծ ծառ դառնա եւ շատերի հանգստանալու պատճառ լինի։ Գուցե որպես եկեղեցի մենք այսօր այդ փոքր մանանեխի հատն ենք, բայց անգամ դրա մեջ մենք հույս ունենք, որ դու մեզ մեծացնելու ես, ուժեղացնելու ես, ու նորից ճյուղեր ենք տալու, ու նորից պտղաբեր ենք լինելու, ու նորից տեսնելու ենք քո փառքը։ Շնորհակալ եմ։ Այո, աղոթում եմ Տեր քույրերիս համար, եղբայրներիս համար, նրանց համար, ովքեր մեծ հավատքի աղոթքներ են արել, բայց ջարդվել են, մեծ հավատքի քայլեր են արել, բայց փշրվել են։ Այսօր աղոթում եմ, որ տաս մեզ վստահություն, որ այն ինչ մենք կորցրել ենք, դա երևի աղտն է եղել ոսկու, որովհետև դու չէիր թողա, որ գանձերը գնան մեր կյանքից, Տեր։ Չենք հասկանում, չգիտենք, բայց քեզ գիտենք։ Քեզ գիտենք, որ հավիտենական սիրով սիրել ես մեզ եւ խնդրում եմ, որ պահես ու պաշտպանես, օրհնես ու վերհանես մեզ, որովհետեւ խոստացել ես արդարը 7 անգամ էլ ընկնի, պիտի կանգնի։ Մենք քեզնով արդարացված ժողովուրդս այսօր քեզ ենք նայում եւ ասում ենք. դու, միայն դու կարող ես մեզ օգնել։ Քեզ եւ միայն քեզ լինի փառք ու պատիվը, որ կրակը գալիս է միայն, որ մեզ ավելի մաքուր անի, որ մեր հավատքն ավելի կայուն անի, որ մեր ընթացքն ավելի պտղաբեր անի։ Շնորհակալ ենք Հիսուս։ Փառք ու պատիվ քեզ հավիտյան եւ բոլորս ասենք ամեն։